Media Max'a ներկայացնում է։ Երևան 20-րդ դարի Պոլիսային Հայաստան։ Եկատերին Բաքվեց 1900-ին։ Այսօր ձեզ կպատմենք Երևանի Կասկադի մասին։ Կասկադ ասելով հասկանում ենք ոչ միայն աստիճանները, այլև հարակից ողջ տարածքը։ Թամանյանի հրաշալի արձանը, Թամանյանի պուրակը, Թամանյանի փողոցը, ինչպես նաև Կասկադին հարող Մոսկովյան և Իսահակյան փողոցների հատվածները։ Թամանյանի արձանը, որով կարծես սկսվում է Կասկադը, բացվեց 1974 թվականին, դառնալով Երևանի լավագույն արձաններից մեկը։ Այն նաև երևանցիների ժամադրության սիրված վայրն է։ Երբ երևանցիները ցանկանում են կենտրոնում հանդիպել, իրար ասում են այսին ժամին Թամանյանի արձանի մոտ։ Ոչ պայմանավորվեց ու սաղն ինձ ամից դա։ Ալեքսանդր Թամանյան Վաղուց արդեն ընդարձակվել են քաղաքի սահմանները, որ նախանշել էր ճարտարապետը։ 30 հազարանոցից Երևանը աճել դարձել է միլիոնանոց քաղաք։ Նրա տարածքը մեծացել է 25 անգամ, իսկ ճարտարապետը վատմանի վրա կռացած Մարգարեի Պարեգոտը հակին շարունակում է աշխատել գալիքի համար։ Թամանյանի արձանի հեղինակը քանդակագործ Արտաշես Հովսեփյանն է։ Նա պատմում է, որ արձանի վրա աշխատել է 4 տարի, քանի որ չէր կարողանում գտնել ոճական ճիշտ լուծումը։ Արձանը հենված է 3 քարերի վրա։ Արտաշես Հովսեփյանն ասում է, որ ձախ կողմի քարը 5 ճարտարապետությունն է, աջը նորը։ Իսկ երրորդի միջոցով Թամանյանը կամուրջ է գցում դրանց միջև և կերտում Հայաստանի մայրաքաղաքը։ Նախագծելով Կասկադը, ճարտարապետներ Ջիմ Թորոսյանը, Սարգիս Գյուրզադյանը և Ասլան Մխիթարյանը ավարտեցին 1924 թվականին Ալեքսանդր Թամանյանի կողմից նախագծած Երևանի գլխավոր հատակագծի հորինվածքային առանցքը, այսպես կոչված հյուսիսային ճառագայթը։ Լանդշաֆտի և ճարտարապետական կառույցի կապն այնքան ներդաշնակ է, որ տպավորություն է ստեղծվում, թե համալիրը դուրս է գալիս բնական ռելիեֆից։ Կասկադի բոլոր հարթակներից հիասքանչ տեսարաններ են բացվում դեպի քաղաք և Արարատյան դաշտավայր։ Ամբողջ համալիրը յուրօրինակ ամֆիթատրոն է, որը ներդաշնակ է շրջակա միջավայրի հետ։ Ջիմ Թորոսյանը պատմում է, որ Երևանի գլխավոր հատակագիծը և Կասկադը միշտ անբաժան են եղել։ Թե կոնկրետ ինչ պետք է լիներ այստեղ, որոշված չէր, սակայն Թամանյանը ցանկանում էր, որ հենց այս հատվածում լիներ Երևանի գլխավոր առանցքի հանդիսավոր ավարտը։ Նախագծի վրա աշխատելիս Ջիմ Թորոսյանն ու իր գործընկերները բազմաթիվ էսքիզներ էին անում, փորձելով հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնելու համալիրը։ Քանի որ բաց երկնքի տակ էր, անհրաժեշտ էր, որ այն ներդաշնակ լիներ բնության հետ։ Ցանկանում էին, որ համալիրը արվեստների սինթեզ լինի, իր մեջ ներառելով և ճարտարապետություն, և գեղանկարչություն, և երաժշտություն։ Կասկադի կառուցումը նյութենական նշանակության պատվեր էր, որի իրականացման միջոցները հատկացնում էր Մոսկվան։ 1980 թվականին Մոսկվայում պիտի անցնեին Օլիմպիական խաղերը, և ֆինանսները տնտեսելու նպատակով որոշվեց ողջ խորհրդային միության տարածքում դադարեցնել մեծ կառույցների շինարարությունը։ Դա անդրադարձավ նաև Կասկադի կառուցման վրա։ Կրճատվեցին ու փոփոխման ենթարկվեցին որոշ ծրագրեր։ Օրինակ, հանվեց համալիրի վերին մասում 3 ամֆիթատրոններ կառուցելու գաղափարը։ Կասկադին հարող բոլոր շենքերը դասակարգված էին։ Կենտկոմի շենք, Սովմինի շենք, հին բոլշևիկների շենք, արվեստագետների շենք, պոլիտեխնիկի աշխատակիցների շենք։ Պատմում են, որ դրանց կողքին հիսնականներին ապրում էր նաև մի ուկրաինացի մարդ։ Տիպիկ ուկրաինական խատայում։ Նա կով էր պահում և ակաղա, որն ամեն առավոտ արթնացնում էր Կասկադի բոլոր բնակիչներին։ Այս աստիճանների փոխարեն նախկինում բլուր էր, ծառերով, արահետներով, իսկ վերևում անտարում 2 մասնավոր տուն կար, այնտեղ ադրբեջանցիներ էին ապրում, և այդ տարածքը կոչում էին թուրքի բաղեր։
Ուր ենք գնում, այն ձեր։ Գնանք վերև օդամաքուրը դեղնել հանգիստ։ Դերասանների շենքում ապրում էին անվանի արվեստագետներ։ Խորհրդային միության ժողովրդական արտիստ Գուրգեն Ջանիբեկյանը, փողային նվագախմբի գլխավոր դիրիժոր Հայկազ Մեսյանը, վաստակավոր արտիստ Սերգեյ Գալստյանը, օպերային երգիչ Վլադիմիր Պերճյանը, ժողովրդական երգչուհի Օֆելիա Համբարձումյանը եւ շատ ուրիշներ։ Ահա որ շոկ օր էր։ Գնացինք տուն եւ Բաքու այսպիսի խոսակցություններ լսվեց, որ մեր Բաքում օձ են տեսել։ Ահա որ խառնաշփոթ ստեղծվեց։ Ելքը այդ դրությունից քթավ Գուրգեն Ջանիբեկյանը, որը ասաց ժողովուրդ՝ մի մտածեք, ես հիմա իր հախից կգամ։ Եվ ինքը շատ լավ շվի էր նվագում, ինքը բացեց պատուհանը եւ սկսեց նվագել շվիով։ Մի որոշ ժամանակ հետո այդ օձը սողալով եկավ հասավ իրանց դռան մոտ։ Եվ հարևաններից մեկը տվեց իր վերջը այդտեղ։ Մինչև մերօրյա Կասկադի կառուցումը ներքևի մասում գեղեցիկ ջրվեժ կար, որի խճանկարի հեղինակը քանդակագործ Դերենիկ Դանելյանն էր։ Նա խճանկարը պատրաստել էր ձեռագործ սալիկներից, դրանցից յուրաքանչյուրը պատելով հատուկ գլազուրով։ Ցավոք, այդ խճանկարի ճակատագիրն այսօր հայտնի չէ։ Երբ սկսվեց Կասկադի շինարարությունը, խճանկարը ապամոնտաժեցին ու տարան անհայտ ուղությամբ, ու հայտնի չէ այսօր այն գույություն ունի թե ոչ։ Այս տարի լրացավ Դերենիկ Դանելյանի 100-ամյակը, ինչը լավ առիթ է նրա ստեղծագործությունների մասին հիշելու համար։ Օրինակ, քչերը գիտեն, որ քանդակագործի արվեստանոցում պահվում է Լատինական Ամերիկայի ազատագրական պայքարի հերոս Սիմոն Բոլիվարի հիանալի կիսանդրին։ Պատմությունը այս քանդակի սկսվում է մոտավորապես 60-ական թվականների վերջից, 69-ից 72 թվականի ընթացքում պապիկս մի քանի անգամ եղավ նկարիչների միության գծով Լատինական Ամերիկայում, որտեղ այցելել է Վենեսուելա, Կոլումբիա, Պերու, հանդիպումներ ա ունեցել նաև հայ համայնքի հետ տեղի։ Եվ հայ համայնքի հետ հանդիպումների ժամանակ մի ներկայացուցիչ, իմանալով, որ պապիկը հայտնի քանդակագործ է, հարցրեց իրան, արդյոք հնարավոր կլիներ, որ ինքը պատվերով կատարի Սիմոն Բոլիվարի քանդակը կիսանդրին, որպիսի հայ համայնքի անունից այն նվիրվի Վենեսուելայի կառավարությանը։ Երևանում Դերենիկ Դանելյանի հայտնի գործերից են օպերայի շենքի հենասյուների դիմակներից մի քանիսը, ինչպես նաև ֆիլհարմոնիայի շենքի դիմաց տեղադրված բոլորիս կողմից շատ սիրված մարալիկը։ Իդեպ, մարալիկի արձանը գտնվում է շատ անմխիթար վիճակում։ Գուցե արժե որ տարբեր կենդանիների կանաչապատ արձանիկներ տեղադրելու հետ մեկտեղ քաղաքային իշխանությունները նաև ուշադրություն դարձնեն այս իսկապես արժեքավոր քանդակի պահպանության վրա։ Առանց չափազանցնելու կարելի է պնդել, որ Կասկադը փրկեց ու նրան նոր կյանք պարգևեց ամերիկահայ բարերար Ջերալդ Կաֆեշյանը։ 2002 թվականին Հայաստանի ազգային ժողովը ընդունեց օրենք, որի համաձայն ողջ տարածքը, Թամանյանի պուրակը ներառյալ, տրամադրվեց Կաֆեշյան թանգարան հիմնադրամին։ Այդ ժամանակ էլ ապամոնտաժվեցին Թամանյանի պուրակում գործող սրճարանները։
Կասկադի երեխաներից շատերը սովորում էին Չեխովի անվան դպրոցում։ Մի լավ ավանդույթի համաձայն, ամեն առավոտ ծնողներից մեկը մի խումբ երեխաների տանում էր դպրոց, իսկ մեկ ուրիշ ծնող նրանց խմբով հետ էր բերում։ Մի օր մոտ 15 երեխա, նրանցից մեկի մայրիկի գլխավորությամբ տուն վերադառնալիս, Կասկադում հանդիպում են մի խումբ արտասահմանցի լրագրողների։ Լրագրողները զարմացած հարցնում են կնոջը, թե արդյոք բոլոր երեխաները նրանն են, և նա առանց վարանելու դրական պատասխան է տալիս։ Զարմացած արտասահմանցիները բոլորին նստեցնում են ջրվեժի մոտ և լուսանկարում իրենց թերթերի համար։ Իհարկե Կասկադի կային մանկության տարիների այդ ժամանակահատվածում, որտեղ ես հենց հարևանությամբ իմ դպրոցը, Չեխովի անվան դպրոցները, առաջին 5 տարին այնտեղ, երբ որ դասերից փախնում էինք, անպայման գալիս էինք ստեղ, ու մանավան ձմեռը, երբ որ ամբողջը ձյուն էր, բարձանում էինք ամենավերևը, ու տենց ձների մեջով ընգնելով, ջարդվելով, տենց իջնում էինք ներքև։ Գաֆեսչյան արվեստի կենտրոնը պաշտոնապես բացվեց 2009 թվականի նոյեմբերին։ Այսօր այն առաջարկում է ցուցահանդեսների և ծրագրերի մեծ ընտրանի։ Ցուցանմուշների մեծամասնությունը Ջերալդ Գաֆեսչյանի անձնական հավաքածուից է։ Համալիրի վերին հարկում գործում է համերգասրահ, որտեղ մտերմիկ միջավայրում կարելի է լսել որակյալ դասական, ջազ, ռոք և ազգային երաժշտություն։ Ընդհանրապես համերգին զգացողությունները կապ չունի, թե որտեղ այդ համերգը, բացօթյա, թե փակ ինչ-որ վայրում, նույնն են, այսինքն դու նույն ձև ես տրվում քո երաժշտությանը, քո մեծ արվեստին, բայց Կասկադը հոգեարազատ մի վայր է, որտեղ ամեն ինչ կապ չունի, դա համերգ կլինի, թե ինչ-որ սրճարանում նստած կլինենք ընկերական շրջապատում, թե ինչ-որ զբոսնելուց կլինենք, շատ հաճելի, դրական ու միայն լավ ինչ տպավորություններ է ստանում, երբ Կասկադում ես։ Տարիներ առաջ Կասկադի վերին մասում տարվեցին ծավալուն հողային աշխատանքներ նոր թանգարանի հիմքերի և նկուղային հարկերի համար։ Կասկադի տնօրինությունը վստահեցնում է, որ նոր թանգարանի կառուցման հարցը օրակարգից հանված չէ և անպայման կիրագործվի։ Հստակ ժամկետներ սակայն չեն նշվում։ 1984 թվականին Կասկադում բացվեց ռուսական արվեստի թանգարանը, որի հիմքը Մոսկվա բնակ բժիշկ պրոֆեսոր Արամ Աբրահամյանի մասնավոր հավաքածուն էր։ Նախկինում այդ վայրում մոդելի տունն էր, նորաձևության առաջին կենտրոնը Հայաստանում։ Փոքր ժամանակվանից հաճախել եմ բալետ էի գնում, և մի օր, երբ որ անցնում էի Կասկադով, ինձ տեսան, նկատեցին մոդելի տան աշխատողները և հրավիրեցին ինձ այնտեղ մոդա ցույց տալու։ Ու տենց սկսվեց իմ փոքրուց մանկական մոդելի կյանքը, ճիշտ է, քիչ աշխատեցի, բայց աշխատեցի։ Այսօր Կասկադն ունի նոր խորհրդանիշներ, դրանցից մեկը Ֆերնանդո Բոտերոյի հայտնի սև կատուն է։ Մինչև օրս երևանցիների վերաբերմունքը կատվի հանդեպ խիստ հակասական է, ոմանք շատ սիրում են կատվին, ոմանք էլ ոչ այնքան, իսկ երեխաների վերաբերմունքը գրեթե անփոփոխ է։ Նրանք մշտապես սպասում են, թե երբ պիտի վերջապես այս լավ կերած խմած կատուն մեկնի իր թմբլիկ թաթը, հասկացնելով, որ ցանկություն ունի խաղալ նրանց հետ։ Ինքնականներին